դասախոսություն, լուսանկարչություն։ 1839 թվի հունվարի 7-ին գյուտարար Լը Դագրեն առաջին անգամ ֆրանսիացի գիտնականների ու նկարիչների առջև հրապարակորեն ցուցադրեց արծաթե թանթիկի վրա ստացված պատկերները։ Դրանք լուսանկար մինիատյուրներ էին՝ Լուվրի տեսարանը, Փարիզի Աստվածամոր տաճարի աշտարակները, Սենի ափը, նկարչի արվեստանոցի անկյունը։ Այժմ կարդամ մի ընդգծուն նախադասություն։ Լուսանկարչությունը տալիս է գեղարվեստորեն արտահայտիչ պատկեր և քարացած արտացոլման մեջ իրականության արժանապատվությամբ դրոշմված էական մոմենտ։ Այս հատվածները կարդացի Յուրի Բորև «Գեղագիտություն» գրքից։ Հիմա 21-րդ դարն է։ Ես՝ Զորիկ Ղազինյանս, PowerPoint ծրագրով նկարում եմ անգամ լուսանկարի վրա։ Ցույց տամ մի վառ ապացույց։ Այս լուսանկարի հեղինակը ես չեմ։ Ես գիտեմ, որ եթե այս լուսանկարի հեղինակը ես չեմ, պետք է զբաղվեմ արծաթագործությամբ, և ես զբաղվել եմ արծաթագործությամբ, որպեսզի իմ և այս լուսանկարի հեղինակի մեջ չլինի վեճ։ Ես օգտվում եմ զարգացումից և նվաճումից։